Գնային փոփոխությունները Հայաստանում ներկադրությամբ համարժեք են փոխարժեքի տատանումներին։ Վարչապետի հանձնարարականով 16-ից 17 հանուն սոցիալական նշանակություն ունեցող ապրանքային շուկաների գներն ուսումնասիրելուց հետո նման կարծիքի է հանգել տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը։ Իսկ ուսումնասիրության թիրախում եղել են շաքարավազը, կարաքը, ձեթը, հավի միսը, ձուն, սուրճը, ալյուրը ու եւս մեկ տասնյակ այլ ապրանքներ։ Այն ապրանքատեսակները, որոնց գծով մենք ուսումնասիրություն ենք իրականացրել, դրանց գնային փոփոխությունները տատանվում են 2-ից մինչև 12-13% միջակայքում, այն դեպքում, երբ փոխարժեքի արժեզերկումը կազմել է 13%։ Ուսումնասիրություններն իրականացվել են նոյեմբերի վերջից դեկտեմբերի 10-ն ընկած ժամանակահատվածում։ Այդ ընթացքում դրամի արժեզերկումն իր ազդեցությունն է ունեցել հատկապես ներմուծվող ապրանքների գների բարձրացման վրա։ Այնուհետև գնային բարձրացումներ են արձանագրվել նաև տեղական արտադրության ապրանքային շուկաներում։ ՏՄՊՊՀ-ն իր տեսադաշտում է պահել հատկապես կատնամթերքի շուկան։ Փոխարժեքը կարող է իր ազդեցությունը թողել նաև կատնամթերքի գների բարձրացման վրա, քանի որ կատնամթերքի ինքնարժեքի մեջ մտնող որոշ ապրանքատեսակներ, բաղադրիչներ ներմուծվում են, բացի այդ ձմռան ամիսներին տվյալ ժամանակահատվածում հանրապետությունում կատնամթերքի արտադրության ծավալները կտրուկ նվազում են եւ փոխարժեքը կարող է ներմուծված կաթի փոշու միջոցով իր ազդեցությունը թողել։ Փոխվել են կատնամթերքի որոշ տեսակների գները, բացի այդ ոչ բոլոր կատնամթերք արտադրողներն են գները բարձրացրել, նշում է Արտակ Շաբոյանը, խոստանալով կատնամթերքի ոլորտի ամփոփ պատկերը ներկայացնում ավելի ուշ։ Իսկ առհասարակ մի շարք չափանիշներով պայմանավորված նույն ապրանքի մասով կարող են տարբեր գնել արձանագրվել, պարզաբանում է ՏՄՊՊՀ նախագահը։ Օրինակ, բրինձի գծով մենք ուսումնասիրում ենք կիլոգրամով քաշով վաճառվող բրինձը, որը այս պահի դրությամբ Երևան Սիթի խանութների ցանցում 1 կիլոգրամն արժե 375 դրամ, 325 դրամից բարձրացել է, հասել է 375 դրամ, այսինքն գների փոփոխությունը կազմել է 4%։ Միջդեռ այդ նույն բրինձի կողքին վաճառվում են նաև մառանի կանվանումով բրինձը, որը փաթեթավորված է, մաքրված, որոշապով վերամշակված եւ համարվում է բրենդային ապրանք, եւ այդ նույն բրինձի գինը 4 անգամ ավելի շատ է։ Զգալիորեն թանկացել է նաև հնդկաձավարի գինը, քանի որ այս ապրանքատեսակը մեր տնտեսվարողները հիմնականում ներմուծում են ռուսական շուկայից։ Ռուսաստանյան շուկայում հնդկաձավարի բերքը կրճատվել է մոտ 20%, գները կտրուկ ավելացել են։ Հաշվի առնելով ամանորյա նախատոնական ժամանակահատվածը, ՏՄՊՊՀ-ն խոշոր ընկերությունների գործունեությանը հետևելու նպատակով շարունակելու է ամանորյա դիտանցումները։ Այն խոշոր ընկերությունները, որոնք չարաշահումներ թույլ կտան, հակամրցակցային գործողություններ կկատարեն, այդ ընկերությունները մեր կողմից խստորեն կպատժեն։ Կառավարության կողմից հաստատվել է տաքսիներով ուղևորափոխադրումների կազմակերպման լիցենզավորման նոր կարգը։ Ուղևորափոխադրումը այժմ թույլատրվում է նաև ֆիզիկական անձանց։ Հստակեցվել են տաքսիների տարբերանշանները, ավելացվել է գնացուցակի անհրաժեշտության պահանջը։ Համբել են ավտոմոբիլների կայանատեղերի առկայության, մարդատար տաքսի ավտոմոբիլների ամենօրյա տեխնիկական վիճակի եւ վարորդների բուժման պահանջները, որոնք իրականում, պարոն վարչապետ, գանձվում էին եւ չէին իրականացվում։ Համբում է դեղին հիմնագույնի համարենիշների պահանջը։ Նաեւ վարչապետին հանձնարարել եմ, որ եկող շաբաթ նաև խորհրդակցություն կազմակերպենք ապահովության խնդիրները, որ մարդիկ չեն կարող, որ տաքսիստները, մեքենաների ապահովման խնդիրը ապահովգրական ընկերությունների կողմից միշտ պրոբլեմներ են հարուցում, եւ դա հարցով պետք է մենք խնդիր դնենք, աստուրենի, որ մինչև դեկտեմբերի վերջ այդ խնդիրներին տրվի լուծում։ Նորություն կա նաև փոքր եւ միջին ձեռնարկատիրությամբ զբաղվողների համար փաստաթղթավորման հնարավորություններն են ընդլայնվել։ Ապրանքների ձեռբերումների հիմնավորող փաստաթղթերի ներկայացող պահանջները Հայաստանի Հանրապետության ներմուծված ապրանքների մասով համարում են բավարարված նաև այն դեպքերում, երբ ապրանքների ձեռբերման մատակարարի կողմից հաստատված փաստաթղթերում արտացոլված են մատակարարի անվանումը, փաստաթղթի դուրս գրման ամսաթիվը, ինչպես նաև ձեռբերված ակտիվների անվանացանկը և միավորի գինը, անկախ այդ փաստաթղթերի մաքսային մարմնի կողմից կնքված լինելու հանգամանքից։ Գյումրու Շիրակ օդանավականի ուղևորներն ազատվել են ելքի համար սահմանված պետտուրքի վճարումից։ Կառավարությունն այս քայլին է գնացել ուղևորահոսքի ավելացման խթանման նպատակով։ Ուզում եմ տեղեկացնել, որ բազմաթիվ բյուջետային փոխադրողների հետ, այսինքն ցածր արժեք ունեցող ուղևորատոմսերով փոխադրողների հետ այսօր էլ բանակցություններ են վարվում։ Բանակցություններ են վարվում նաև օդանավականի հետ, որպեսզի այնտեղի իրենց սպասարկման գների վերաբերել որոշակի զիջումների գնան, որպեսզի կարողանանք այս ուղղությամբ ուղևորափոխադրումները ավելացնել։ Մենք պայմանավորվել ենք ընկերության հետ, որ 45 ევրո վերցնում են
45 եվրո կարգի դրամ են վերցնում սպասարկման համար, որ իրենք ծառայությունները սահմանեն 20 եվրո։ Պաստորը մենք 10,000 դրամ ուտի տուրկից ազատում ենք և 25 եվրո կարգի դրամ նաև զիջում է այդ ընկերությունը ծառայությունների համար, և դա խրախուսելու ենք, որպեսզի Գյումրիի օտարական ավելի ակտիվ աշխատի։ Գիտաշխատողների գիտական աշխատանքի համար սահմանված հավելավճարները 2015 թվականի հունվարի 1-ից կբարձրացվեն։ Գիտությունների դոկտորներին հատկացվող 20,000 դրամի հավելավճարը կսահմանվի 50,000 դրամ, գիտությունների թեկնածուներին 10,000-ի փոխարեն 25,000 դրամ։ Այս որոշումը կազդի դրական ելքի պարագայում 700 դոկտորների և 2,200 գիտությունների թեկնածուների վրա։ Գործադրի որոշմամբ դեկտեմբերի 15-ին խորհրդանը գումարելու է արտահերթ նստաշրջան։ Աննա Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։